Եվ այսպիսով ես կկանչեմ այստեղ մեր քուրիկին Աշխենին եւ մի քանի հարցեր կտամ նրան։ Մենք այսօր մի քանի հոգի ունենք այստեղ, որոնք իրականում երկինքը տեսել են եւ մենք վկայություններ կլսենք։ Աշխեն ջան, ողջունում եմ քեզ։ Բա ասեմ ձեզ, որ Աշխենը տարիներ առաջ նա վիրահատվում էր սեղանի վրա, էր վիրահատական, ու հանկարծ գիտեք ինչ կատարվեց, ինքը իր մեջից դուրս եկավ եւ ոնց դա պատահեց, ասա ոնց դուրս եկար քո մեջից։ Բժիշկները ինձ վիրահատում էին, ես սիստեմաներ էին միացրած թևերից, ես Հովհ ջան, ու բանը, ասենց ինձ թվաց, որ ես վերև եմ բարձրանում, բայց… Մա, մի բան հարցեմ, մահը, դա ինչ-որ սարսափելի բան էր։ Չէ, մահը սարսափելի չէր, ես այնպես հանգիստ եմ բարձրացել, ոնց որ մարդը ինչ-որ անկողնից կբարձրանա վերև։ Աշխեն, մի հատ հարցնեմ, շատերը ասում են, որ այդ հաճույք, որ մեջիցը դուրս ես գալի, ավելի մեծ հաճույք է, քան աշխարհի բոլոր հաճույքները։ Դուք չեք պատկերացնի, ոնց որ բանտից մարդը ազատվի։ Շատ թեթև, շատ հանգիստ, շատ քաղցր։ Մեկին պատմեցի, ասեց, դե մահանանք, ասի ոչ, այս կյանքը մինչև Աստված չկանչի, այդքան թեթև չի լինի, Հովհ ջան։ Պիտի Աստված կանչի, շատ թեթև է մահը, շատ հանգիստ, այսինքն ոնց որ դու քեզանից բարձրանում ես, թևերից անջատվեց։ Մի րոպե, դու հիվանդանոցի սեղանի, այսինքն վիրահատական սեղանի վրա էիր, անջատվեցիր, ու որտեղ դու տեսար բժիշկներին բոլորին։ Այո, ես տեսա բժիշկներին, իրանք վիրահատում են, իրանք իմ մոտ էին, հետո մի պահ ասեցին մեռավ, սենց ու այդ բանը սրտի կարդիոգրաման նայեցին, սկսեցին բանը սխմելով, այնքան էին սխմել, հա, սեղմում էին, որ վերակենդանանայի, այնտեղ նույնիսկ բժիշկների ահագին բան խոսեցին, իրանք շատ էին չարճարվում, որ ես վերակենդանանայի, բայց այդ ժամանակ ես մի մոմենտ մտածեցի, բայց բալիկն ուրա ու ես հայտնվեցի իմ տանը։ Այո, դու գտնում մտար հետո։ Իմ տունը մտա, իմ տեսա երեխեքիս, իրանք ակնթարթ էր հիվանդանոցից գտնում։ Հա, ակնթարթ, մի վարկյանում միտքը հենց մտածես ու այդ տեղում ես։ Հիմա մարդիկ կարան մի մոմենտ մտածեն ու իրանք ոնց որ այնտեղ լինեն մտքով։ Հոգին ունի մտքի արագություն, Հովհ ջան։ Եվ քո տունը հետո։ Իմ տունը երեխեքը դե փոքր էին այն ժամանակ, ասենց վազելով աղջիկս եկավ իմ մոտ, մտածեց բանա, մտածեցի տեսելա ինձի, բայց փաստորեն չէր տեսել, իմ միջով այսպես անցավ գնաց, ու ես ոչ ցավ զգացի, ոչ տանջանք զգացի, ոչ վախ զգացի, մտածում եմ, որ այդպես էլ պետք է լիներ, ինձ պետք է չտեսնեն, իրանք մարմին են, իսկ ես արդեն հոգի եմ։ Ես կուզեմ դու նշես ամուսնու աղոթքը, որ դու տեսար աղոթքը, այդ ինչ անուշահատություն էր աղոթքը հոգո աչքերով։ Հովհ ջան, դա մի… Ես ամբողջ աշխարհին գոռամ, ասեմ, անընդհատ աղոթեք, որովհետև ես տեսա իմ ամուսինը աղոթում էր տանը իմ համար, ու մի փառավոր բան, այդ աղոթից մի անուշահոտություն էր լցվել մեր տունը, մի այնպեսի անուշահոտություն, ոչ մի, ասենց ասեմ, օծանելիք, ոչ մի ծաղիկ, այդ հոտը չունես երկրագնդի վրա, ինքը մի անպատմելի բանա, որ այնտեղ ոչ մի խավար չի կարա այդ օծության մեջ մտնի։ Այսինքն դա աղոթքի անուշահոտությունն է։ Անուշահոտությունն է աղոթքի։ Ես հոգով տեսնում եմ։ Դու գիտես, որ քո համար աղոթում ինքը։ Ես, հա, ես տեսնում եմ, որ ինքը աղոթում է, ու ես մառախուղի պես այդ աղոթքը տեսա, տեսանելի էր աղոթքը, որ բարձրանում էր, ոնց որ մառախուղ, ոնց որ օդ, այ տենց ինչ որ բանի պես ինքը բարձրանում էր, տեսանելի աղոթքը։ Ու քո տնից հետո դու որոշեցիր գնաս երկինք, թե պարզապես դու հայտնվեցիր աղոթքը։ Չէ, ես չեմ որոշել, ես ուղղակի տան մեջ էի, ու սենց ուրախ էի, որ իմ տան մեջ էի, մեկ էլ սենց մտքիս եկավ երկինք, հենց մտավ, մտքիս եկավ երկինք, ու ես սենց հայտնվեցի այնտեղ ակնթարթային, ակնթարթային հայտնվեցի երկնքում։ Երկինքը, Հովհ ջան, այդ Պողոս Առաքյալը, որ գրելա, շատ ճիշտ է գրել, շատ անպատմելի տեղ է։ Այս երկրավոր բարերը այնքան փոքր են, այնքան քիչ են, այնքան խավար են այդ բանը պատմելու համար։ Լավ, սկսենք, ես գիտեմ, որ դու ազդում ես, սկսենք սա, ինչ ճանապարհներ կային այնտեղ։ Ճանապարհները, իրանք ճանապարհներ, այստեղ ոնց որ ապակի, ապակի, բայց դու հասկանում ես, որ դա ապակի չի, ինքը ոսկի էր։ Այս երկրը, երբ որ ես հետ եկա, հասկացա, որ այս երկրավոր ոսկին ինքը խառնուրդ է, ամբողջովին խառնուրդ է ինքը, բայց այնտեղի ապակին իստակ ոսկի է, այնտեղի ոսկին մաքուր է, ոնց որ ապակի լինի, այսպես, այսպես զուլալ, մաքուր։
դու ընդեղ մարդկանց տեսար, քաղաք արի ես քեզ շխանգար մի քիչ պատմի ինչ քաղաք տեսար, ինչ մարդկանց տեսար, ո՞նց էին շփվում, ինչ էին անում, ու հետո կասնեն հրեշտակներին մյուսին մյուսին։ Որ մարդիկ իրար հետ շփվում են, խոսում են։ Ես մեզ մտածում եմ հոգին, այտենց էի մտածում երկրի վրա, որ հոգին մարդուս դուս է գալիս, աներևույթ մի sense թափանցիկ բան է։ Բայց մարդը ինքը մարդ է, սովորական, ավելի գեղեցիկ, ավելի երիտասարդ, ու այնտեղ մարդիկ իրար հետ շփվում են, խոսում են։ Ուղղակի պատ չկա այսպես, որ ես ուրիշ բան մտածեմ, ուրիշ բան խոսեմ։ Այնտեղ հենց մեկի հարց էի տալիս, պատասխանը իր միջից դու տեսնում ես, ոնց է լծվում քո մեջ։ Միանգամից պատասխանը ով ջան, լծվում էր իմ մեջ։ Մարդիկ այդպես շփվում էին։ Ես դրախտի պարտեզը տեսա, այնտեղ պարտեզ եմ ասում, ուրիշ բան չեմ կարող ասել։ Ոչ դրախտն էր պարտեզ, թե մի հատ պարտեզ էր։ Չի, ամբողջ դրախտն էր պարտեզ, ով ջան։ Ինչ ծաղիկներ բան պատմում։ Էդ էսենցա ոնց որ ես համ մարդկանց տենամ, ես որ ասում եմ պարտեզ, մեր հատ էլ այն կողմն եմ տեսնում պարտեզը։ Իսկ զարմացած ես նայում ես։ Էդ ծաղիկները, իրանք ծաղիկները երկում են այնտեղ։ Ծաղիկները կենթանի են։ Միջազգ ես շատ եմ լսել, որ ծաղիկները քեզ զրուցում են, խոսում են, երկում են, նույնպես ծառները ես լսել եմ։ Էս էսպես անցնում ես ու ծաղիկները քո համար երկում են։ Ինքը իրանք գիտեն արդեն դու ինչ երաշտություն ես սիրում։ Իրանք քո տրամադրությունը անթատ այնտեղ բարձրացնող բան կա։ Իհարկե, դու կզգում ես Պողոս Առաքյալը ինչի կասեր, որ մարդկանց պետք չի այդ բանը պատմել։ Հիմա անգամ այդտեղ նստած մեկը կասի, համար դե լավ էլի, դա արդեն հեքիաթ է, որովհետև մեր տրամաբանական ուղեղը թույլ չի տա, որ դա ասեն, որովհետև մենք միայն մեռած ծաղիկներ ենք տեսնում։ Այսինքն ծաղիկները, որ մահկանացու են, իսկ այնտեղ հավիտենականություն է։ Այնտեղ երբ որ անցնում էր ծաղիկին տրորում էր, ինքը ավելի էր գեղեցկանում, որտեղ մահ չկա, չէր մահանում ինքը, ինքը ավելի էր գեղեցկանում, ու ամեն անգամ ամեն վայրկյանը մեկ ոնց որ այնտեղ ժամանակ հասկացողություն չկա, բայց մտածում էր իրանիկ մի քիչ հետո, որտեղ ավելի, ավելի գեղեցկանում ամեն ինչ, ամեն ինչ, ծաղիկների գույները, Հովիվ ջան, ամեն անգամ ուզում եմ ինչ-որ բանի նմանացնեմ, սիրելիներս, բայց ոչ մի բանի չեմ կարողանում այս երկրի վրա նմանացնել, որովհետև մի գույն չի ինքը, երբ որ ասում ես կանաչ, ինքը մի քանի ցենտոսը 7 կանաչ ոնց որ, այնտեղ քամի չկա, բայց իրանք ծփում են, այսինքն իր ծփանքի մեջ այդ գույները ոնց որ ասես խառնվեն իր արշավ։ Կարելի ասել պարում են։ Պարում են, այսինքն գեղեցիկ։ Ուի այդ խառնվում ասես մի հրաշալի, այդտեղի թերթիկները մետաքս ասեմ, չգիտեմ, սամպուլ ասեմ, ինչ ասեմ, շատ նուրբ, շատ գեղեցիկ։ Անթադ գեղեցկանում են, անթադ երիտասարդանում է այնտեղ ամեն բան։ Աշխենից դու տներ տեսար այնտեղ։ Տներ կան այնտեղ, տները անպատմելի են։ Ինձ հարցնում են էլի, ասում են պատեր կար, ասում են պատեր կար, պատեր էր, տներ էր, բայց տները նենց էր, ոնց որ թափանցի կլնեին իրանք, որովհետև այդ ամեն ինչը, Հովի ջան, սկզբից չասեցի, որ ես այնտեղ հայտնվեցի, մի անպատմելի լույս էր, ես Հիսուսին չեմ տեսել որպես մարդ, բայց այնտեղ այդ անպատմելի լույս ինքը կյանք էր, ինքը շնչում էր, այդ ծաղիկը դրանով էր շնչում, այդ մարդիկ ամբողջը դրանով էին շնչում, ապրում, այդ լույսը կյանք էր, ոնց ասեմ, ոնց որ անընդհատ Աստծո խոսքներ ասում, այնտեղ արև չկա, այնտեղ լույս, այնտեղ Տերն է։ Լույսը, այդպեսի լույս այս երկրագնդի վրա չկա, այդ մարդի մարմինը չի դիմանա այդ լույսին, ու այդ տները որ կար, այդ լույսով սենց ողողված էր, ես նայում էի հատակը, ինքը ապակի ոնց որ լիներ, նայում էի պատերին, իրանք մի այնպեսի քար չէր, ոնց որ նայես ինքը թափանցիկ լինի, դրսից ներս չէր երևում, բայց ներսից դուրս ինքը թափանցիկ է։ Այսինքն այդպեսի շինանյութ մեր մոտ չկա։ Չկա, չկա այդպեսի, այդպեսի քարեր չկան, ապակի չէր, իրանք ավելի շատ այստեղ ես քարեր եմ տեսել մատանիների վրա, ադամանդի նման, ադամանդի նման, այդեն շողշողացող մի անպատմելի բան է, ես ուզում էի նմանացնեի այդ որ տեսա այդ տները, հեքիաթների, մուլտիկների մեջ նայում էինք, սենց դղյակներ էին ցույց տալիս, սենց լույսը, սենց արկայծում է իրանից բան, այնտեղ ամեն մի քարն է այդպեսի։ Բայց էլի մի հատ հարց տամ, երկինք կար ընդե։ Երկինք, ինձ ինքն էր երկինք։ Չէ, ամպեր, այսինքն ոնց որ մենք նայում ենք իմ ամպեր կար։ Ես չեմ տեսել։ Լույսը այնքան ուժեղ այդտեղ լույսը կա, Հովիվ ջան, որ մարդիկ ոնց որ թափանցիկ Երևանին, բայց մարդիկ թափանցիկ չէին։ Այսինքն լույսը այնքան շատ էր, որ ամպեր բան չէր տեսել։ Չէ, ոչ մի բան չէ, այդ ամեն ինչ, այդ լույսը կյանք էր։ Իսկ այդ քաղաքը մեծ էր։ Անծայրածիր։ Հիսուս ասում է շատ բնակարաններ ունի։ Տների վրան անուններ էր գրված։ Իրոք հլպատմիջ ամուն։ Հա, տների վրեն անուններ էր գրված, ու ես սենց նայում եմ այդ տներին, սենց հիացած եմ, ասեցի Երանի ստեղի բնակվողներին մի ձայն այսենց լցվեց իմ ներսը, այդ երանությունը ձերն է, իմ ընտրյալներինը, այսպես այդ ձայնից… Իսկ մարդկության շատությունը շատ էր փողոցներում կամ բան։
Գովիճան մարդկությունը, ես այսինքն մարդիկ չեմ տեսել, որ սենց գնան կան, բայց ես տեսել եմ մի սենց անծայրածիր մարդկանց խմբեր, որ ոնց որ սպիտակ հագածն էին, բայց այդ լույսն էր իրանց ավելի շատ սպիտակացնում, ու իրանք փառաբանում էին. Այսինքն այդ փառաբանությունն եմ տեսել, որ Աստծուն փառաբանում էին. Իսկ ես լսել եմ, որ մարդիկ այնտեղ կարող են անհետանալ հայտնվել, ոչ թե շատերին, որ մենք հարցազրույց ենք անցկացրել, լսել ենք, բայց ամենասիրած ձևը թռիչքն է, այսինքն թռնում ու հայտնում ես մի տեղ։ Ես թռնում էի, ես թերեր չունեի, բայց ես ոնց ուզենայի, ասենք որտեղ ուզենայի, ես այնտեղ կլինեի, այնքան հեշտ ու այնքան թեթև մտածում եմ ու ես հենց այդտեղ եմ, թեթև հեշտակնել են, մարդիկ են այնտեղ։ Ես մեկ անգամ երազումս տեսա, երազումս մեջ թռնում էի պարզապես, որ արդնաց ասել, տերս ինչ հաճել էր, որ ապիծամ, աստված ասել, ես կեզ ցույց տվի երկնային հաճույքներից մեկը, որ մարդիկ սավառնում էին այնտեղ։ Հրաշք, հրաշք մի բան է, կարաս մի ակնթարթում հայտնվես, կարաս թռնես օդի միջով գնաս, այդպես այնտեղի կյանքը անպատմելի է, էլի չեմ կարողանում հովիճան պատմել նենց, ոնց որ կա։ Դե իրականում դա հնարավոր չի ֆիզիկական կյանքում, բա ոնց նորից ինչ-որ բան հատուկ տեսել ես երկնքում, որ կարող ես ավելացնես, հետո կանդրադառնանք, թե ոնց հետ է կար արդեն։ Հա, ես տեսել եմ կյանքի ծառը, այդ լույսի մեջ, ինքը կասեմ ծառի կերպարանք էր, բայց ինքը ծառ չէ, ինքը կյանք էր, ես հիմա մինչի Պողոսը չի պատմել, որովհետև անհասկանալի բան է, ինքը կյանք էր այդ ծառը, ինքը շնչում էր, ինքը կենթանություն էր, ու այդ տերևները, ես երբ կարդում էի հայտնությունը, մտածում էի այնտեղի մրգերը երևի ավելի մեծ են, քան այստեղի մրգերը, տենց էի պատկերացնում, բայց այդ ծառը, այդ կյանքի ծառի մասին կոնկրետ, այդ ծառի տերևները, ինքը տերևները լիքն էր իր վրա, ու այդ գրած էր բժշկություն, բժշկություն, այդ տերևների ամեն մեկի վրա բժշկություն, այդտեղից եթե մի բան քեզանից պակասում էր, պետքա վերցնել ու ինքը լրացնում էր։ Ի միջառոց մեկ ինձ հարց տվեց, տարիներ առաջ էր, եթե երկնքում հիվանդություն չկա, այդ ով է բժշկվում, ես պարզապես մեկնաբանեցի սենց, որ մենք երբ որ այս աշխարից գնում ենք, շատ վիրավորված է, մեր սիրտը բան այդ վերքերն է բուժում, և Տերը լիովին է, լիարժեք է սարկում ես, դա տենց է, թե ոնց է։ Ճիշտ ասած, ես էլի տենց չգիտեմ, Հովի ջան, բայց ամեն ժամանակ ոնց որ հենց տիրոջ մեջ էր, էդ էլ էր Տերը, էդ էլ էր Տերը, տիրոջից էիր սնվում, էդ ինչ կար, ամեն անգամ դու բժշկում էիր, ամեն անգամ, ամեն վարկյան էիր բժշկում այնտեղ, դու կարիք ունես, առանց Հիսուսի չես կարա, երիտասարդանում ես, գեղեցկանում ես, կյանքով լցվում ես, ապրելու, այստեղ մարդիկ մի բան որ լինում, ասում են, մեռնեմ, պրծնեմ, այնտեղ այդպես հասկացա։ Այնտեղ բժշկում պրծնում ես։ Առաջ ես գնում։ Բարք ասո, Աշխեն ջան, իսկ այնտեղ մրգեր բան տեսա՞ր, ինչ պտուղներ տեսնում։ Ծառեր կային, իրանք բերքարատ էին, կոնկրետ ասենք, չեմ գնացել, չեմ գերել, բայց կյանքա, մարդիկ ապրում են, ուտում են, ամեստություն արել, թե չհասցրեցի։ Չէ, չհասցրեցի, հետ գալ էլ չէի ուզում։ Ու ոնց եղավ, որ դու հետ եկար, ինչ եղավ։ Մի հատ բան էլ պատմեմ, Հովի ջան, ես գետ տեսա այնտեղ, գետ եմ ասում, որովհետև ուրիշ բան չեմ հասկանում, չեմ կարողանում պատկերացնեմ ինչեր, ինքը հոսում էր այդ պարտեզի միջով, ինքը ոսկի էր հոսում, մառախուղ էր, օդ էր, չգիտեմ ինչ էր հոսում, բայց այդ լույս էր հոսում այդ տեղից, ու ինքն էր տարածվում ամբողջ այդ քաղաքով ու այդ բանով, փառք էր հոսում, սենց ասեմ, մաքուր ջուր էր այդ, մաքուր ջուր չէր, ջերի չէ, ոսկի էր, լույս էր, հոսում էր այդ տեղից, ու երբ որ գիտեք հիրանություն է այնտեղ լինել, այդ վառը փոքր ասել է, բայց իսկ ոնց եղավ, որ դու պիտի հետ գայր մի անգամից, այսինքն ամբողջ այդ ուրախությունը սենց կորում է, երբ որ մի հատ սենց մտածում ես հետ գալու մասին, հիմա այնտեղ գնալու մասին են մտածում, ոյ չգնան, վախենում են, հիմա այնտեղից էլ վախենում են, հետ չգա։ Աղոթում են մարդիկ հարություն առնեն, մահացած մարդիկ, հավատացյալները, ես միշտ հարց եմ տալի, հարց է, ինքը կուզի գա, կուզի որ գա։ Չի ուզենա, Հովի ջան, ոչ մեկ։ Բա քեզով ասես, դու պետք է հետ գնաս։ Իմ մեջ ձայն լսվեց, գնա, ամեն մեկին պատմի, ինչ որ տեսար, լսողի թե չլսողի պատմի, քո գլխից մի մաս չի պակասի, ու միջև այսօր պատմում եմ անցերա 25 տարի, Հովի ջան, ու անպատմելի է երկինքը, մահ չկա, Հովի ջան, մահ չկա, ընդհանրապես մահ գոյություն չունի,
մենք էտի դուրա ուղակի մտնում ենք այն աշխարհ։ Ու դու մի անգամից հայտնվեցիր քո մարմնի մեջ։ Հա, ես երբ որ մարմնից դուրս եկա, իանց մի հատ գարշա հոտություն առա։ Հոգին ինքը հոտ առնում, ինքը ձեռքեր ունի, ոտքեր ունի, ինքը տեսնում է, լսում է, հոտոտում է։ Ու երբ որ ես նոր հետ եկա, ես չէի ուզում մտնել այդ բանտի մեջ, չէի ուզում մտնել սրա մեջ, բայց մտա, որովհետև հրաման կար մտնելու, ու ինքը շատ տհաճա հոգու համար, հոգին միշտ ուզում է սավառնել։ Ես գիտեմ, դոշերդ երկար ժամանակ ցավում էր, այնքան էին բժիշկները սխնում։ Այս երկար ժամանակ այս մասերը ցավում էր բժիշկների հետ սխնելու համար, բայց փառք ասում բժիշկներին։ Իսկ բժիշկները որ լսեցին, ինչ ասացին։ Բժիշկներին, երբ որ ես արդեն մտել եմ մարմնիս մեջ, ես շատ ուժեղ գոռացել եմ, որտեղ իջնելուց ես գոռում էի «Հիսուս, չեմ ուզում»։ Ու այդ ժամանակ, երբ որ մտել եմ մարմնիս մեջ, մարմնիս բերանս բացվել է, ու ես գոռացել եմ «Հիսուս»։ Շատ ուժեղ բժիշկները հետո ինձ ասացին, որ դու ինչ ես տեսել, իմեր ամբողջ ոսկորները սարսրացին, թե դու ոնց էիր Հիսուս գոռում։ Հետո ես իրանց է վկայեցի, շատ բժիշկներ ապաշխարել են, Հովիճան, շատ շատեր ապաշխարեցին, փառք Աստծուն։ Փառք Տիրոջը, սիրելիներս, Աշխեն ջան, շնորհակալություն իրականում բոլորին պատմի։ Շատ անգամ մտածում ենք, շատ հայտություններ են մարդկանց պես։ Պողոս Առաքյալը մի բան հայտնում, մի հայտնություն էր կիսում մարդկանց հետ։ Սրա կարիքը ամեն մեկ ունեն, Տերը օրդի քեզ, դու կարող ես քո տեղը նստես։